Պարոն Ծառուկյան ջան, ես մի կան խնդրանք ունեմ։ Ասա։ Այս Սիսիանի ժողովրդի համար մի աշխատատեղ։ Այս քոնն է։ Չէ, դե եկեք, բել, բել։ Ուրեմն, միացած չի։ Ուրեմն, Դու ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Ժողովուրդ, դա վրա 7 ժամ։ Ուրեմն, հարգելի ժողովուրդ, բոլոր տեղերը գնալով, բոլորը խնդիր ունեն աշխատողի։ Մեր ժողովուրդը աշխատող ժողովուրդ է։ Այսօր հարկավոր է խոշոր 2-3 ծրագիր իրականացնել։ Ես չեմ ասում էս, էն, էն, հասկանում ես, գործարան բացեմ, ամեն գործարան 150 մարդ աշխատելու։ Եթե ասենք թե մի 200-300 հազար աշխատելու համար, ես իմ ինչքան գործարաններ պետք է կառուցես։ Պետք է երկու խոշոր ծրագիր։ Սյունիքը աշխարհում 8-ից 10% պաշար աշխարհում Սյունիք ունի, որ այսօր ճիշտ չեն օգտագործում։ Օրեկան, չէ, տարեկան 40 միլիոն հանքանյութ են հանում, 40 միլիոն տոննա։ Ու դա տանելով դուրս վերամշակում են։ Հիմնական, ժողովուրդ ջան, պետք է մշակումը դնեն Հայաստանում, որ այդ 440 միլիոն տոննան մշակվի Հայաստանում։ Տարբեր մետաղներ կան մեջը, արծաթ էլ, ոսկի, ինչ ասես կան։ Մշակումը, որ արտահանում են դուրս, գործարանը ստանում է 400 միլիոն դոլար, բայց այդ 170 հազար տոննա ապրանքը, մոլիբդենն ու պղինձը, ընդհանուր կազմում է 4 միլիարդ, այսինքն 3 միլիարդ ու կեսը կմնա մեր երկրում։ Դա որ մշակվի, քանի հազար մարդ կաշխատի։ Դա կարելի է գործարաններ բացել, ասենք թե հիմնական պարարտանյութի, ազոտային, ֆոսֆորային, դա կարելի է լաքերի տեսակներ, գիպսակարտոն, ալյումինի գործարանը կաշխատի, պղնձի գործարանը կաշխատի, կաբել կարտադրեն եւ ասեմ, քանի հազար աշխատատեղ կլինի։ Ներդրումը պետությունը կատարում է, 8 միլիարդ ծախսել է, դա ընդհանուր 600 միլիոնով կարելի է կառուցել։ Մի տարում այդ ծախսը կանի, ժողովուրդը աշխատանք կունենա, բոլորն էլ գոհ շնորհակալ կլինեն։ Այսօր ես, մենք այսօր աշխարհում որպես հայ ասելու բան չունենք։ Պարտվել ենք, կորցրել ենք, խեղճացել ենք։ Մտքովս անցել է Աստծու կամոք, Աստված կամեցել է, որ Քրիստոսի արձանը կառուցեմ իմ ազգով, ոչ թե միայն, որ բոլորն էլ մասնակցում են, քար են դնում, նպատակ են պահում, որ մենք աշխարհին ասելու բան ունենանք, որ մենք աշխարհում առաջին քրիստոնյա ազգն ենք եւ պատմություն ունենք, 134 հատ կաթողիկոս ունենք։ Դա կառուցում եմ ու այսօր, ժողովուրդ, Աբովյանի իր հարակից գյուղերով հողամասը, եթե 1000 մետրը, մի տնամերձը արժեր 500 դոլար, հիմա 50,000, 60,000 չեն ծախում։ Այսինքն մի հատ ներդրում են կատարել, ամբողջ աշխարհը խառնվել է իրար։ Գալու են, ասենք թե, քանի միլիոն, 10, 20, 30 միլիոն տուրիստ է գալու։ Սիսիան էլ է գալու, Պանթեոն էլ են գալու, դարպասների մոտ էլ, Սևան էլ, Ջերմուկ էլ։ Քանի միլիարդ փող անում, դու պատկերացա, եթե 30 միլիոն, միջինը 5000 դոլար ծախսի, այդ միլիարդները մնալու է մեզ։ Այնպես որ պատրաստ եղեք լավ փոփոխությունների, որ փող եք աշխատելու, փոքր ու միջին բիզնես եք ձեռնարկելու, տուրիստներին ինչ է հետաքրքրում, աշխարհում փոքր ու միջին բիզնեսը 60%-ն է կազմում պետության, որ կարողանաք ընտանիքով մտածել տուրիստի ինչ է հետաքրքրում, ձեր տարածքում ինչ կա պատմական, մարդիկ գալուց որ դրանք պետք է առնեն։ Ու մենք մի օրենք էլ ենք ընդունել, որ փոքր ու միջին բիզնեսը մինչև 60-ից 70 միլիոն պետք է չհարկվի։ Այդ մարդկանց պետք է հանգիստ թողես, եթե ամսական պետք է տարեկան 800, չէ, ամսական եթե նա պետք է կարողանա առնի 800,000 դոլար իր ընտանիքը պահելու համար, ոչ հարկային պետք է մտնի, ոչ էլ բռնեն ապրանք առնեն հետ տան, ասեն չեկը չխփեցիր, 200-300 հազար տուգանեն։ Պետք է լիարժեք մարդու մասին մտածող լինի։ Հնարավորություն տաս, որ մարդը հանգիստ ժպիտը դեմքին աշխատի։ Երկու-երեք ծրագիր ասում եմ, ասենք, մի 5 միլիոն էլ կա։ Հիմա Նոյա տապանն էլ եմ սարք, որ աշխարհում եք ատի անուն հարգանք ա ձեռք բերել, որ իմ երկիր ավելի մեծ ճանաչում ունի, Աշխարհում արդեն խոսում են Հայաստան, Քրիստոսի արձան, որ քրիստոնեություն ընդունվել է առաջին իրենք են, էլ Բրազիլիա չեն խոսում եւ համատական կարգով համատելու բան չի լինելու։ Որ դա 27-ին բացվելու է, կյանքը փոխվելու է։ Իսկ մինչև այդ երկու հատ խոշոր ծրագիր, ոնց որ մեկ ասեցի, որ մոլեբդենի վերամշակումը Հայաստանում պետք է լինի։ Խի մենք մեր հարստությունը պետք է տանք։ Նույնը պետք է բացվի այդքան, ասենք թե, որ մնացել է պոչերը, քանի տարի արել են, որ ամբողջը հարստությունը մշակեն, զարգացնեն, հնարավորություն տա, մարդիկ լավ ապրեն, մարդիկ կարողանան ավելի ճոխ ապրեն։ Ամեն ինչը կախված է, որ մարդիկ կարողանան տիրապետել, հասկանան, գիտակցեն պետության, բնության տվածը ճիշտ նպատակային օգտագործեն, օգուտ երկրի, օգուտ ժողովրդի։ Ոնց որ մարդը իր ընտանիքի մասին է մտածում, իր բյուջեի չափսով ապահովի բոլորին, նույնն էլ պետության ղեկավարը եղածը, պաշարները, հնարավորությունները, բյուջեի գումարը ճիշտ նպատակային պետք է ծախսի, որ տարին տարվա վրա տնտեսականը ավելի շատ, տնտեսական աճ ավելի շատ լինի։ Մեզ մոտ 1% տնտեսական աճը կազմում է 25 միլիարդ, դա բյուջեից ավել գումարը, որ եթե մենք 12% աճ տանք, 300 միլիարդ ավել գումար, то 10 միլիարդը թոշակ կարող է։ 10 29։ Ընտրիր քո սրտինը։ Ընտրության Հələ դե 12 ոլորտ էլ կմնա, 10 12 120 միլիարդ էլ կմնա, որ կարաս ճիշտ նպատակային, որտեղ պետք է էդի օգտագործես։ Մարդիկ պետք է փորձ ունենան, արդյունք ցույց տված լինեն, ցանկություն ունեն, որ այսօր ցանկացած պահի մեր վարչապետը ջղայնանում է, ներվայնանում է, որտեւ ասելու բան չունի ժողովուրդ։ Ծրագիր չունի։ Ես ասեմ, որ իմանաք, որ ծրագիր ունենար, այդտենց կբացատրեր, կասեր ինչից հետո ինչ անելու, կամ ինչև հիմա ինչ է արել։